Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր գլխավոր թեման նվիրված է շատերիդ հուզող եւ ցավոտ թեմաներից մեկին ալերգիկ ռինիտների մասին ենք խոսելու, մասնավորապես կքննարկենք հիմնական պատճառները, դրսևորման ախտանշաններն ու սիմպտոմները եւ իհարկե մասնագետից կլսենք պրակտիկ խորհուրդներ, ինչպես հաղթահարել եւ չհուսահատվել այս ցկցկվող խնդրի դեպքում։ Այսօրվա իմ հյուրն է ալերգոլոգ իմունոլոգիայի գծով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու Սևան Իրիցյանը։ Ողջույն, Վիշք Իրիցյան։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ մոտ եք գտնվում։ Նախ եկեք խոսենք այն մասին, ալերգիկ ռինիտ, այսպես որ ընդհանուր ասում ենք, թվում է թե դա ուղղակի քթահոսությունն է եւ պարտադիր ալերգիայի պատճառով։ Բայց փաստորեն հնարավոր է, որ մենք առօրյայում շփոթենք դա օրինակ մրսածություն կամ այս վարակիչ հիվանդությունների հետ։ Ինչ խորհուրդ կտաք ոնց տարբերակել եւ արդյոք դա կարեւոր է թե ոչ։ Նախ շնորհակալություն թեման կրկին կարևորելու համար, որովհետև մեր այս փոփոխվող բնակլիմայական պայմաններում իրոք ալերգիաները գնալով ավելի շատանում են, ավելի մեծ թվով մարդկանց են անհանգստացնում։ Եվ այո, շատ ճիշտ եք, ռինիտները շատ բազմազան են եւ դրանցից ընդամենը մեկն է ալերգիկ ռինիտը, այսինքն քթի լորձաթաղանթի բորբոքման բազմաթիվ պատճառներ կան, որոնց հիմնական ոնց որ տարբերակիչ այդպես նշանները կարող ենք հետեւյալ կերպ ձևակերպել, որ ալերգիաների պարագայում դրանք ունեն որոշակի օրինաչափություն, կապված սեզոնի հետ օրինակ կամ տանը լինել, դուրսը լինելու հետ, այսինքն թե ինչքան հաճախ է մարդը հանդիպում ալերգենին, կոնկրետ իր համար կարևոր ալերգենին։ Մյուսը դրանք սովորաբար չեն ուղեկցվում ջերմության բարձրացումով, թարախային ինչ-որ արտադրություններով, այլ մաքուր, պարզ ջրին ման արտադրություն է լինում։ Շատ հաճախ պացիենտները բնութագրում են ծորակի ջրին ման, այդպես գալիս է։ Ուղեկցվում է անպայման քորով եւ խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ պրստալու մասին դեռ չենք խոսել, ինչ որ շատ հաճախ նմանացնում ենք, բայց պրստալը, եւս կարեւոր, բայց ոչ առաջնային ախտանշաններից է։ Շատ ակնհայտ տիպիկ չէ, այսպես ասած։ Դա հոսքն է, որը սովորաբար թափանցիկ, նույնիսկ ջրի նման անգույն ինչ որ լորձ է կամ հեղուկ է։ Սովորաբար երկու կողմից քորը, ինչպես նաև շատ հաճախ ընդգրկվում են աչքերը, ականջները, դառնալով օրինակ ռինոկոնյուկտիվիտ։ Քորը կարող է տեղակայվել քիմքի վրա, կոկորտում, այսինքն այն հատվածներում, որտեղ որ ծաղկափոշին կամ այլ ալերգենը կարող է գնալ հասնել եւ առաջացնել այդ ախտանիշները։ Ու կողմնորոշման համար երևի դրանք կարելի է օգտագործել, բայց ինչպես կանոն հաճախակի պացիենտները առաջին անգամ առաջացած ախտանիշները չեն կարևորում կամ վերագրում են որևէ մրսածության, որևէ այսպես ասած վարակային պատճառի, 1-2 տարուց նոր հասկանում, որ դա իրականում ալերգիան է։ Որ պարբերաբար այս նույն ընթացքով օրինաչափ կրկնվում է։ Վարկած կա, որ ալերգիկ ռինիտը ճիշտ է դրսևորվում է տեղային, հենց քթի, լորձաթաղանթի կողմից, ինքը ոչ թե քթի, այսպես ասած, հիվանդություն է, այլ դա զուտ դրսևորում է օրգանիզմի համակարգային բորբոքման։ Ինչ կասեք այս մասին։ Քթի լորձաթաղանթի բորբոքումը պայմանավորված է նրանով, որ հենց այդ հատվածում է կոնտակտը լինում ալերգենի հետ, այսինքն այստեղից ենթադրություն, որ տվյալ պարագայում ալերգենները դրանք օդի միջոցով փոխանցվող են, այլ ոչ թե օրինակ դեղը կամ սննդանյութը, եւ տեղակայման զոնան կարող է սահմանափակվել մինչև այնքանով, ինչքան կարող է ալերգենը թափանցել։ Եթե ավելի խորը գնա, կարող է բրոնխների բորբոքման եւս բերել, բայց ավելի վտանգավոր ներողություն, խորքային այլ հիվանդություններ փնտրել չարժե այս դեպքում։ Չարժե, անիմաստ է, բնականաբար որոշակի պարամետրեր փոխվելու են հետազոտությունների եւ այլնի հետ, որտեղ օրգանիզմը այդտեղ ինչ որ զգայուն ռեակցիա ունի, այսպես ասած։ Քթի լորձաթաղանթը շատ լավ սնուցվում է արյունատար անոթներով եւ այդտեղած եղած խնդիրը տարածվում է ու ծայրամասային, արյունը եթե ձեռքից վերցնենք, այդտեղ կնկատենք, բայց էական ինչ որ ամբողջ օրգանիզմի բորբոքման մասին մտածել անիմաստ է։ Շատ լավ։ Բուժման ժամանակ երևի կանրադառնանք դրանց։
Տեսեք, շատ բուժվառուներ, երբ անամնեզ ես հավաքում, շատերը այսպես վստահ պնդում են, որ օրինակ ասթմա չեմ ունեցել, բայց տևական տարիներ շարունակ տառապել եմ ռինիտից, ալերգիկ, որից հետո ձեռք եմ բերել ասթմա։ Ինչ կասեք այս դիտարկման մասին։ Եթե այդպես ընդհանրական վերցնենք, փաստացի նույն բորբոքում, ինչ որ կա վերին շնչուղիներում, աշճանաբար կարող է տեղափոխվել ստորին շնչուղիներ, որի անունը մենք դնում ենք բրոնխային ասթմա։ Այսինքն դա գրեթե նույն process-ն է, նույն մեխանիզմներն են տեղակայված բրոնխներում եւ ցավոք, այո, ալերգիկ ռինիտ ունեցող մարդկանց 30-ից 40%-ը կարող է նաեւ ասթմա ունենալ, վերածվել ասթմայի, ինչը դե արդեն մի փոքր փոխում է բուժական տակտիկան, մոտեցումը եւ հիվանդության ծանրությունը։ Այո, խոսենք նաեւ ալերգեններից։ Հա, բոլորից շատերս չնայած որ գարունը վայելում են, գեղեցիկ է, եղանակը բնությունը ծաղկում է, բայց շատերը սկսում են տառապել եւ հիշել, որ հեսա իրենց ալերգիան սկսվելու է, էլի այդ հազը կամ քորը կամ քթահոսությունը նորից սասկանալու է։ Արդյոք ալերգենները միշտ դրանք ծաղկափոշին է, օրինակ կենդանիներից են շատերը խուսափում, թե կան այլ թաքնված ալերգեններ, որոնց մասին այսօր կուզենայիք, որ մեր հեռուստադիտողը եւս լսեր։ Հիմնական, եթե այդպես բաժանենք, ալերգենները բաժանում են ներտնային եւ արտատնային, այսինքն իրենց տեղակայման վայրերը հաշվի առնելով, արտատնային ալերգենների ճնշող մեծամասնությունը դրանք ծաղկափոշիներն են։ Ինչքան էլ զարմանալի է, բայց ամենատարածված պատճառը սիզախոտի ծաղկափոշին է, աչքով տեսանելի չէ դա, շատ փոքր ծաղիկներ են, ծաղկափոշին ընդհանրապես միկրոսկոպիկ չափի է, իսկ սիզախոտը դա մեր այդ գազոնների, մարգագետինների են ամենատարածված բույսն է, որը մոտավորապես տարուց իհարկե կախված, ծաղկում է ապրիլի վերջից, մայիսի սկզբից մինչև հուլիս այդպես, ու այ ողջ ամռան հետ կապված հետաքրքիր հանգամանք կա, որ երևի ալերգիկ ռինիտեն բացառիկ հիվանդություններից է, որ շատ լավ կոռելացում է եղանակի հետ։ Անձրևները շատ եղան, խոտը շատ կլինի, ալերգիկ ռինիտ ունեցողները կտառապեն։ Անձրևները քիչ կլինեն, խոտը քիչ կլինի կամ շուտ կչորանա, սիմպտոմները արագ կանցնեն։ Ինչը իր հերթին նաև հուշում է, որ այ գլոբալ կլիմայական փոփոխությունները եւս կարևոր են։ Իրականում իդեալական լավ կանաչապատման պարագայում այդ ամեն ինչ պետք է հաշվի առնել, բերել այնպիսի բուսատեսակներ, որոնք որ քիչ ծաղկեն, քիչ մարդկանց մոտ ալերգիա առաջացնեն, բայց մի մեծ մոլորություն ունենք այս դաշտում, երբ որ բոլորը այդ նույն սիզախոտի ծաղկելու սեզոնին բողոքում են, պատճառ համարում իրենց խնդիրների բարդու այդ բամբակները, որոնքի մեջ տարածվում են, որոնք բացարձակ մեղավոր չեն այս խնդիրների համար։ Ես ունում էի այդ միֆը, ես էլ էի այդպես կարծում, թե իրենք տեսանելի են եւ զուգակցում են մեր ալերգիկ դրսևորումների հետ։ Փոշիները տեսանելի չեն, բայց շատ համընկնում են նույն ժամանակահատվածում։ Ուղղակի բարդու պարագայում դրանք սերմերն են, որոնք ընդհանրապես ալերգիա առաջացնելու հակում պիտի չունենան։ Իսկ բարդին մոտավորապես այ հիմա այս եղանակին է ծաղկում, մարտի սկզբներին կախված էլի կլիմայական, դրանք շատ փոքր աննկատելի, ոչ թե աննկատելի, աչքի չընկնող ծաղիկներ են, ու քանի որ ծաղիկներից խոսեցինք, երևի կարևոր է նշել, որ շատ քչեր ունեն ալերգիա տնային բույսերի, դեկորատիվ ծաղիկների հետ կապված, շատ հաճախ խուսափում են, բայց հիմնականում դրանք անհիմն են։ Ես դա եմ հարցնել, այսինքն տնային բույսերից չխուսափենք, դա սովորաբար ավելի շատ արտատնային, այսպես ասած, այդ խոտի տեսակից է լինում, ոչ թե մեր բույսերից։ Որը բարեբախտաբար հիմա թե լաբորատոր, թե մաշկային թեստերով շատ հստակ կարելի է ախտորոշել, ու հատկապես լաբորատոր թեստերով մինչև վերջին մոլեկուլը կարելի է գնալ, տեսնել դա որ բույսներ կամ այդ բույսից բացի ուրիշ այլ որ բույսերն են մեղավոր։ Ինչը ծանր խնդիրների դեպքում, դա հիմնականում երևի երեխաների դեպքում է շատ կարևոր, օրինակ արձակուրդի պլանավորման համար, որ չգնալ միտեղ, որտեղ որ կա ալերգիայի պատճառը ու ամբողջ հանգիստը փչանա։
այլ հակառակ օրինակ գնալ, չգիտեմ, Եգիպտոս, Դուբայ կամ ինչ-որ նմանատիպ հանգստյան գոտիներ, որտեղ որ բնությունը սովորաբար միշտ աղքատ է ու էական ազդեցություն չի թողնի։ Տեսնում եք, ալերգիա ունեցող հատկապես հեռուստադիտողների համար նույնիսկ հանգստի ընտրության հարցում շատ կարևոր է տեսնել, թե որտեղ է գնում եւ ինչքանով հարուստ հագեցած բնություն եւ ծաղկատեսակներ ու խոտածած կա։ Կարծես թե կենդանիներին խնայեցիք բժշկերության, իրենց մասին ոչինչ չասեցիք, արդյոք պետք է հատկապես փոքրիկները, ովքեր ունեն հակում ալերգիայի, պետք է այդ ընտանիքները խուսափեն ընտանի կենդանիներ ունենալուց, թե եթե իրենց խնամում են հիգիենայի կանոններ են հետևում։ Երևի թե պետք չէ այնքան ժամանակ, քանի ապացուցված չէ այդ կենդանուց ալերգիա ունենալու հանգամանքը։ Հիմնականում դրանք մորթիով կենդանիներն են, մորթի ունեցող շուն, կատու, ծովախոզուկ ու նմանատիպ կրծողների այդ շարքը եւ դրանք եւս հստակ կարելի է ստուգել լաբորատոր, հետո նոր ձեռք բերել կենդանու, որտեվ երբեմն դրանք նաեւ շատ լուրջ հոգեկան տրավմայի պատճառ կարող են դառնալ, երբ որ արդեն ունի, բայց ստիպված պիտի բաժանվի, որովհետեւ օրգանիզմը չի ընդունում, այսպես ասած, եւ վատ է արձագանքում։ Ու մի կարևոր միֆ, որպեսզի այդ ծուղակը չընկնեն ծնողները, հիպոալերգեն կենդանիներ չկան։ Ինչքան էլ դրանց մազը կարճ լինի, մեկ է, եթե ալերգիա ունի մարդու ունենալու է, մազը կարճ է, բայց որտեղ չնչին քանակները բավարար են, որպեսզի այդ գանգատները առաջացնեն։ Հետևաբար դա ինչ-որ մարքեթինգային հնարք է կարճամազ կենդանիներին ավելի լավ դիրքավորելու։ Շնորհակալ եմ շատ, խոսենք նաև դեղամիջոցներից, կարծես թե շատերը տառապում են ալերգիկ ռինիտից ողջ կյանքի ընթացքում։ Նախ հարցս առաջին այսպես փիլիսոփայական, արդյոք հնարավոր է վերապրել առհասարակ բուժվել, ընդմիշտ մոռանալ ալերգիկ ռինիտի մասին եւ ինչու շատ հաճախ նույն այս մեր հակաալերգիկ արսենալի պրեպարատները քիչ էֆեկտիվ են լինում եւ ինչ եք դուք այդ դեպքում առաջարկում։ Վերապրել մեծ մասամբ դեպքերում այդպես է լինում է, ուղղակի դա կարող է, չգիտեմ, 15-20 տարի տևել, ինչը պացիենտների համար մեծ մասի համար անընդունելի է։ Մեր ունեցած հիմնական բուժման միջոցները դրանք ախտանիշային բուժում են ապահովում, այսինքն քանի ընդունում ես դեղը, հետևանքները վերանում են, բայց process-ը փաստացի տեղ է ունենում։ Ու այդ շարքին են պատկանում հակահիստամինային պրեպարատները հաբերի տեսքով, ներքթային գլյուկոկորտիկոիդները փչելու սփրեյի տեսքով, որոնք որ երկարատև կարելի է օգտագործել, բայց խնդրում եմ ուշադրություն դարձնել, որ խոսքը գլյուկոկորտիկոիդների մասին է, որոնք պիտի էլի հստակ բժշկի ցուցումով լինեն, եթե չեմ սխալվում, նույնիսկ օրենսդրական բան կա, որ դրանք պիտի ռեցեպտով լինեն հատուկ։ Միայն դեղատոմսով են դուրս գրվում։ Եվ դրանից բացի գոյություն ունի աշխարհում մեկ այլ բուժման մեթոդ, որը կոչվում է ալերգեն սպეციფიկ իմունոթերապիա, երբ որ բուժում ենք խնդիրը նույն ալերգենը տալով մարդուն, այսինքն եթե դիցոք ունի սիզախոտի ծաղկափոշուց ալերգիա, ապա սիզախոտի ծաղկափոշուց գործարանային պայմաններում պատրաստված հատուկ պատրաստուկներ կան, որոնք երկարատև ընդունելու պարագայում մեր իմուն համակարգը վերջապես հասկանում է, որ դա օտար չէ, օտար է, բայց թշնամի չէ ու պետք չէ այդպես ագրեսիվ պայքարել։ Ուղղակի ցավոք դրանք բավական թանկ են, Հայաստանում դժվարամատչելի են, դժվարահասանելի պացիենտները հիմնականում արտասահմանից են ձեռք բերում եւ ամեն դեպքում 2-ից 3 տարի պետք է այդ բուժումները անցկացնել, դրանք էլ այդպես կարճատև բաներ չեն։ Էլի տևական է, որը երևի թե մի քիչ կբարթացնի, այսպես ասած, այս մոտեցումը։ Հատկապես սեզոնային խնդիրների ժամանակ, երբ որ սեզոնը անցնում է, պացիենտների մոտիվացիան կտրուկ պակասում է, որովհետեւ բան անել այդ ուղղությամբ եւ սպասում են հաջորդ սեզոնին, իսկ այդ ընդհատումները ընդունելի չեն։ Դե վերջում իհարկե մեր սիրած հատվածը բժշկերության, եթե խնդրեմ տալելի 2-3 պրակտիկ խորհուրդ այն մարդկանց, ովքեր հատկապես հիմա սեզոնային սկսելու են էլի բողոքել ալերգիկ ռինիտից, ինչ անել, ինչից խուսափել, որոնք կուզեք առանձնացնել եւ ակցենտավորել այս բանին։ Հավանաբար 2 այդպես բժշկական սխալների մասին կուզեի խոսել, որը շատ տարածված է։ Դա համակարգային ստերոիդների օգտագործում է ցավոք, շատ պացիենտներ, երբեմն նաև բուժաշխատողների խորհուրդներով ներերակային ներարկումները օրինակ։ Ներերակային այդպես սիստեմակոծվածները մատնանշենք, բայց այո, արդեն բայց նաև երկարատև ազդեցության ստերոիդ պրեպարատներ են օգտագործում, որոնք որ 1-2 տարի կարող են շատ լավ արդյունք տալ,
բայց առողջության վրա շատ թանկ են արժենում, աստիճանաբար վնասելով, շատ լուրջ խնդիրներ առաջացնելով։ Մյուսը անոթասեղմիչ կաթիլների կամ սփրեյների չարաշահումները, ինչպես գիտեք, կան պրեպարատներ, որոնք կարճատև անոթները նեղացնում են, օրինակ շատ լավ են, շատ կիրառելի են սինուսիտների, գրիպների եւ տարաբնույթ վարակային հիվանդությունների ժամանակ, անցուղիները լայնացնելու, հոսքը դադարեցնելու համար։ Բայց երբ որ դա 5 օր, 7 օրից ավել է կիրառվում, առաջանում է կախվածություն, շատ դժվար են պացիենտները հրաժարվում այդ պրեպարատների օգտագործումից, իսկ երկարատև մի քանի ամիս օգտագործումից հետո բերում են անդառնալի փոփոխությունների, որոնք հիմնականում վիրահատությունների միջոցով են ուղղվում։ Այնպես որ դա էլ այդպես չթերագնահատելով, բայց մի հասարակ ալերգիայի պատճառով հասնել վիրահատության էլի խելամիտ չէ։ Իսկ ինչ անել։ Ինչպես պայքարել։ Պայքարելու միջոցները մեկ դա ֆիքսեցինք, որ եթե բժիշկն է ցուցել, դա ցանկալի է եւ կարելի է։ Ամենակարևորը կարծում եմ պացիենտների համար ունենալ ճիշտ ախտորոշում, հստակ ճանաչել լրացուցիչ ժամանակ ու միջոց տրամադրել կարդալու, ծանոթանալու ալերգենին եւ դրա տարածվածությունը ինչքան զինված լինենք, այնքան հեշտ կլինի պայքարելու, այնքան կխուսափենք մոլորությունների մեջ ընկնելուց։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, հուսամ, որ այս թեման եւս ձեզ համար շատ հետաքրքիր էր, պրակտիկ էր, բովանդակալից էր։ Այսօր խոսեցինք ալերգիկ ռինիտի մասին, պարզեցինք մի քանի միֆեր, որ այն մեր գեղեցիկ բարձրահասակ բարդիները միշտ չէ, որ մեղավոր են մեր ալերգիկ ռինիտի, որ երբեմն եթե բժիշկը ցուցել է, ապա տեղային անոթասեղմիչները, նույն սփրեյերը կամ կաթիլները քթի լորձաթաղանթի համար կարելի է եւ տևական օգտագործել, եթե բժիշկը դա ցուցել եւ խորհուրդ է տվել, եւ որ այն տարածված միֆը, որ պարտադիր պիտի ներերակային միջոցներ ստանանք, որպեսզի ալերգիայից մի քանի ամիս ազատվենք, դա միֆ է եւ բժիշկը խորհուրդ չի տալիս դիմել նման միջոցների։ Եվ իհարկե ճանաչել օրգանիզմը, լսել իր բողոքը, բնականաբար դիմել ժամանակին մասնագետի։ Այս պահին պատրաստել էինք այսքանը, գնացինք առաջ։